Աստված պատվիրեց Իսրայել ժողովրդին, ասեց, երբ որ կգնաս պատերազմի, երբ որ կկանգնես խնդրիդ առաջ, ամեն ինչից առաջ, ամեն ինչից առաջ կանչի քահանային, թող կանգնի ու ասի մի վախեցեք, այս կռիվը ձերը չի, այս պատերազմը քոնը չի, Աստված ա քո տեղը պատերազմելու, մի վախեցի, երբ որ խնդիրներ են գալիս իրենից. Երբեք մի թող վախը գողյաթը խոսակցի, երբեք կանգնի ու ասա Տերն է իմ Տերը, վերցրու Աստվածաշունչը ու ասա այն խոստմունքները կարդա որտեղ որ գրած է որ ես եմ քո տեղը պատերազմելու, ես քո հետ եմ, քեզ երբեք չեմ թողի, թեև գնաս մահվան շուքի ձորով ես անցնելու եմ քո հետ, ես քեզ տանելու եմ, առաջնորդելու եմ, հանելու եմ կանանց դաշտավայրեր, երբեք մի թող վախը քո կյանքում խոսա. Վերցրու Աստվածաշունչը, հենց որ խնդիրը գալիս է սիրելիս, վերցրու Աստվածաշունչը ու սկսի կարդալ տեղեր, սկսի կարդալ Աստվածաշնչում տեղեր, որտեղ գրած է քո օրհնության մասին, քո հաղթանակների մասին, կարդա, եթե զգում ես դեռ վախը ներսում մտա, բարձրաձայն կարդա, իշխանությունով կարդա, ասա Տերն է իմ հովիվը, ես կարոտություն չեմ ունենա, երբեք մի թող վախը գա ասի, դու մնացել ես մենակ, ես աղքատության մեջ ես լինելու, ասա ոչ ես մենակ չեմ, Տերն է իմ հովիվը և ես կարոտություն չեմ ունենա, նա ինձ տանում է կանանչ դաշտավարեր և ընտիր արոտներ ա տանում, մահվան շուտի ձորով էլ գնամ ինձ բան չի ասնի, նեղությունը չի մոտենա իմ բնակարանին, որովհետև Տերն է իմ հովիվը, երբեք մի թող վախը սեմինարներ կարդա քո կյանքում. Մի վախեցի, Տերը քո հետ ա, Տերը տանում ա, պատերազմում ա քո տերը, Հիսուսի զորավոր անունով, եղե՛ք օրհնել։